Եկել ենք այստեղ տեղավորվենք, դեռ տուն չենք ճարել։ Որտեղ եք տեղավորվել։ Տեղավորվել իմ մամաս էլ հադրուցիցա, իրանք էլ են տեղահանված են, իրանց մոտ են որոշ ժամանակով մնացել։ Հետո տուն ճարենք, մտնենք տուն, դեռ տուն չկա։ Իրանք որտեղ են մնում ձեր ծնողները։ Իրանք մայիսում են մնում։ Հա, ասենք եկել եք ձեր ծնողների մոտ, գոնե ինչ-որ մի։ Ինչ-որ բանով, հա, ժամանակ որոշ ժամանակ մնանք, հետո որ տուն ճարենք, տեղափոխենք այդ տունը։ Դուք Արցախում որտեղ էիք ապրում, կհիշեք ո՞նց դուրս եկաք, ո՞նց լսվեց ձայնը։ Մարտուն ու շրջան գյուղեր խանում էինք ապրում։ Մենք Թուրքում արդեն մեր գյուղն էր մտել։ Մի որոշ ժամանակ մնաց, հետո տեսել ենք Թուրք արդեն մեր գյուղի վերևում, նա մեր տնից երևում էր իրանք։ Հետո իրանք որ դրոշ այնտեղ դրեցին, արդեն մենք առավոտյան ժամը 6-ին գյուղապետը մեզ օգնեց, մեր մեքենաներով կարողացանք դուրս գալ։ Դուրս գանք, հետո 3 օր ճանապարհ եկանք, զորով հասանք այստեղ։ Ձեր տանից այն ամենաթանկ իրը, որ կարողացաք վերցնել, կհիշեք, վերցեցիք, հասցեցիք, ինչ մեկի տան բանը լինե վերցրել, մեկը մեկ այլ բանը դուք։ Չէ, տան բանն են չենք վերցրել, հիմնականում երեխաներից խաղալիքն, երեխաներս իրենց խաղալիքներն են վերցրել, ինած դպրոցական պայուսակը, շատ բան չենք հասցրել վերցրել, ինչը երեխաների համար հարազատ էր, դրանք կարողացանք վերցնել։ Քանի երեխա ունեք։ 2 երեխա ունեմ։